Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Բրյուսել Կառավարության ղեկավարը այսօր կմասնակցի միջուկային էներգիայի Անդրանիկ Գագատնարժողովին։ Նախատեսված է նաև Նիկոլ Փաշինյանի երկ կողմամդիպումները Արտեր Կրիգորց ընկերների հետ։ Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի ունენა Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա Ֆոնդերլայնի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որի ժամանակ քննարկ Մարտի 29-ին նախատեսված է Մոսկվայում անցկացնել ԱՊՀ տնտեսական խորհրդի 101-րդ նիստը Ռուսաստանի փողվարչապետ Ալեքսի Օվերչուկին նախագահությամբ։ Կրեմլին հաղորդագրության մեջ նշվում է, որ երկրների պատվիրակությունների ղեկավարները կքննարկեն տնտեսական համագործակցության տարբեր ոլորտներին վերաբերող հարցեր։ Հայաստանի մասնակցելու ու մասնակցելու վերաբերյալ պաշտոնական Երևանը դեռ չի հայտնել։ Շեշտենք, ꟼվելիքան 7 ամսվա բոյկոտից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2023 թվականի դեկտեմբերի Սանկտ Պետերբուրգ մասնակցելու Եվրասիական տնտեսական խորհրդի, ինչպես նաև ԱՊՀ նիստերին։ Ուկրաինայում ռազմական դիմադրությունում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ապարտությունը կյանքի եւ մահվան հարց է համայն ժողովրդավարական աշխարհի համար։ Այս մասին իր ուղերձում ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, նա նշել է, որ երբ Պուտինը ապարտավի ժողովրդավարական աշխարը գալիքսերնդի համար լավ հերանկար կունենա։ Մենք պետք է ոգուն լինենք տարբեր մարտահրավերների առաջ, որպեսզի հաղթահարենք Պուտինին եւ չհայտնվենք այնպիսի վիճակում, երբ արևմուտքի ուժի վերաբերյալ Zelensky-ն նա հավելել է, որ հանդիպել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Նախագահի Ազգային Անվտանգության Հարցերի Խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Ես երախտապարտ եմ իմ ազգին եւ ժողովրդին Ամերիկայի աջակցության համար, եւ կենսական նշանակություն ունի, որ ամերիկյան ղեկավարությունը հաստատակամ մնա միջազգային իրավունքի ղերակայությունը պաշտպանելու գործում, - ասել է Ուկրաինայի նախագահը։ Հնդկաստանը եւ Ռուսաստանը կաշխատեն երկու երկրների միջև հատուկ եւ արտոնյալ ռազմամարական գործընկերության հետագա խորացման եւ ընդլայնման ուղությամբ։ Այս մասին հայտարարել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին՝ memberNameLinkանելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ տեղի ունեցած զրույցը։ Եվրամիութիան անդամ դառնալու Թուրքիայի ռազմավարական տեսլականը մնում է ուժի մեջ, սակայն Եվրամիութիան կողմից չկա տեսանելի քաղաքական կամք նման երկխոսություն վարելու համար։ Այս մասին հայտարարել է Հանրապետության արտգործնախարար Հաքան Ֆիդանը փոխանցում է ՏԱ։ Թուրքիան շարունակում է տեսնել իրապական Եվրոպայում, ինչպես ավելի վաղ հաստատել էր մեր նախագահը, Եվրամիութիան նախատակելու Անկարայի ռազմավարական տեսլականը չի փոխվել։ Միգուցե մեզ համար ավելի հեշտ է զարգացնել հարաբերությունները Եվրամիութան առանձին հարաբերությունների զարգացումը կապված է կոնսենսուսային որոշումների ընդունման հետ, ասել է Ֆիդանը։ Պաշտոնական այցով Սաուդյան Արաբիաում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է. «Մենք ներկայացրել ենք Ռաֆահում Իսրայելի գործողության այլ entrank-ները», ասել է նա հավելելով, որ այդ թեմայով Իսրայելցիների հետ քննարկումը տեղի կունենա։ Վաշինգտոնում հաջորդ շաբաթ Պաղեստինը պետք է Իսրայելի առանձին պետություն ունենա, բայց առանձին բաց ուժերի սայեական քայլ կլինի դեպի խաղաղություն, այս մասին հայտարարել է Գերմանիայի դաշնային կանցլեր Օլավ Շոլցը։ Գերմանիայի կանցլերը հավելել է, որ Բերլինը, Բրյուսելը, Վաշինգտոնը եւ շատ այլ երկրներ ակտիվորեն առաջ են մղում երկու պետության գաղափարը, քանի որ դա անհրաժեշտ է հակամարտությունը լուծելու համար։ Իհարկե, բանակցությունների միջոցով եւ ճարձը, որ խոսքը մի պետության մասին է, որը չի ունենա Շոլցը նրա խոսքով Պաղեստինի ազգային վարչակազմում բարեփոխումների հրատապ անհրաժեշտություն կա առնվազն 17 տարի այս կառույցի համար ընտրություններ չեն անցկացվել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի լուսանկարիչն Instagram-յան էջում երկու լուսանկար է հրապարակել, որոնք արվել են երկրի ռեկովարի բռնցքամարտով զբաղվելու ժամանակ։ Սևսպիտակ կադրերում Ֆրանսիայի նախագահը ցուցադրում է տպավորիչ մկանները, գրում է BBC-ին։ Instagram-յան որոշ օգտատերեր ենթադրել են, որ լուսանկարները կարող են մշակված լինել։ Մեյուսները կատակել են եւ նկարին տվել քաղաքական մեկնաբանություններ։ Բրկարար ծառայությունից հայտնում են, որ M2 ավտոճանապարից դեպի Ջերմուկ քաղաք տանող ավտոճանապարհ հատվածը տեղի ունեցած քարաթափման պատճառով երկողմանի փակ է։ Քարաթափումը տեղի է ունեցել նաև Տավուշի մարզի Տավուշ գյուղում։ Փակեն Արագածոտնի մարզում Անբերտ Բարցերլերնեի ու Թերեւութաբանական կայանից դեպի Անբերտ Ամբրոց եւ Խարին Լիչ տանող ավտոճանապարհները։ Վարդենիած լեռնանցքը դժվարանցանելի է կծորթիչով Բեռնատարների համար, իսկ Ստեփանց Մինդալարթ համար։ Կառավարության շենքի մոտ բողոքի ակցիան իրականացրել Նուր Օրգանական Քիմիա Ինստիտուտի աշխատակիցները, նրանք Դր դժգոհում են, որ չեն կարողանում աշխատել, քանի որ իրենց ինստիտուտի հարևանությամբ բազմամբնակարան շենք է կառուցվում։ Խորհրդան աշխատանքներն արդեն սկսվել են, ծնցումներ են լինում աղմուկ ու փոշի, եւ մենք չենք կարողանում մեր գիտական գործունեությունը ծավալել։ Անհամատեղելի է այդ ամենը, ասել է ակցիայի մասնակիցներից մեկը հիմա գտնվում ենք վիճարկման փուլում շինարարության թույլտվությունը որը ապորինի դրամադրվել է բացի այդ բազմիցս դիմել ենք Երևանի քաղաքապետարանին շրջակա միջավայրի նախարարության քաղաքաշինության կոմիտեին որը նշված հարցի հետ կապված վարչական վարույթին մասնակից դարձնեն նաև կենտրոնին որևէ արձագանք չի ելել մեզ բայց նշել եմ որ գործ ընդհանրաց չկա օրինակ շրջակա միջավայրի նախարարություն հետո բարձվել է որ փորձակնությունները անցել են արդեն Մարդու իրավունքների պաշտպան Աննայթ Մանասյանն արևների համաշխարային նոր վարդի վուղերцоվ է հանդես եկել։ Մարտի 21-ն ամբողջ աշխարում նշվում է որպես Դաունի համախտանիշով մարդկանց արևների համաշխարային օր, օրվա խորհրդով պայմանավորված ցանկանում եմ եւս մեկ անգամ հիշեցնել պետության ստանդզնած պարտավորությունը ապահովելու յուրաքանչյուրի հավասար հիմունքերով հասարակական կյանքում մասնակցությունն ու արժունավետ սոցիալական ներառումը։ Այսօրը եւս մեկ առիթ է որպեսզի մեզանի յուրաքանչյուրը գիտակցի ներառական հասարակության ձևավորման անդրադ հաշշությունն ու կարևորությունը նշել են ահայաստանի պատմության թանգարանում տեղի է ունեցել ռազմական գործի, նախրար, եւ քաղաքական գործի հայաստանի հանրապետության պաշտոնական նախարար եւ վարչապետ վազմեն սարգսյանի 65-ամյակի նվիրված հուշ ցերեկույթ։ Օրվա խորհրդին նվիրված բացվել էր ցուցադրություն, որտեղ ներկայացված էին սպարապետի ձեռագրերը, անձնական իրերը, հուշանվերներն ու շքանշանները։ Ցուցադրությունը կազմակերպվել էր վազմեն սարգսյանի տուն թանգարանի հետ համատեղ։ Յուրաքանչյուր ժողովուրդ ինքն է դեր ու օղի դիչակադատիրը։ Հայաստանի պատմության Թังգարանի տնորենի խոսքով Վազգեն Սարգսյանի նվիրված ցուցադրության բացումն իրենց ամառ մեծ պատիվը։ Ցուցադրության մեջ արգային իրեր, որոնք Թังգարանի նվիրել է հենց սպարապետի ընտանիքը, որոնք էլ հետագայում կներառվեն Թังգարանի մշտական ցուցադրության մեջ։ Վազգեն Սարգսյանն Թังգարիդ համագործակցության արդյունքում այս փոքր ցուցահանդեսին նաև կներկայացնեն ժամանակավոր այստեղ, հա՝ վերջացնյութեր։ Այս պիսով նարություն տալով քաղաքարանի այցելուներին հավոթացել սպարապետից մեզ մնացած այս կարևոր հաղորդակցերի հետ Սպարապետի իղբայնել ընդգծել է որ Վազգեն Սարգսյանն իր ուրույն տեղն ունի հայ ժողովրդի սրտում նա օրինակելի կերպար է սերունդներ դաստիրակելու համար Քանի որ Հայաստանը ունի սպասվածալի բարվականություն ունենալ Վազգեն Սարգսյանը պատիանը շինելու էր Վազգենը բազմակողմանի մասնագետ է ասած սպորտից ոչ էլ մշակութի ցանկացած ոլորտ Վազգենի զինակից ընկերներից Ֆիրդուս Զաքարյանն էլ հիշում է որպես կենսախին մարտհասեր նրբանգատ եւ իր հողն ասաման սիրող մարդ։ Նա պատմում է որ նրա հետ ողջագurվելն անգամ ընկերների համար մեծագույն պատիվ էր։ Մեր մեջ խանթ չկա։ Վազգենը այնքան կարողանում էր ճիշտ ամեն մեկին իր վերանունը դրսեւորել, Մեծ մտողությունն էր ամենից մոտ, որ ինքը Վազգենի ամենամոտ ընկերն է։ Արժեքները, որոնք մեծն սպարապետը ժանրանգելերը իր ընտանիքից չէր կարող իր դրոշը ճթողել պետական գործչի վրա։ Նրանսերը հայերենիկներ, սիրոպտուղը հայոց բանակը։ Նախորապես հավատում էր հայ ժողովրդի ուժին, համոզված էր, Հայաստանը կդառնա բարգավաճ երկիր։ Վազգեն Սարգսյանը այն եզակի ազգային գործիչներից է, ում թողած ավանդը մեր երկրի պատմության մեջ անգնահատելի է։ Ռուսական ազգային վճարային համակարգը Հայաստանից պաշտոնական ծանուցում է ստացել, որ Հայկական բանկերը մարտի 30-ից չեն սպասարկի Միր քարտերը։ Միրի քարտապաները գործարքները կարողանան անել միայն ռուսական ՎՏԲ Արմենիայով, պատճառն ամերիկյան ադրոմիչոցներն են։ Միրի քարտապաները կարող են դիմել այլ առևտրային բանկերի այդ բանկերի հաճախորդ դառնալու համար։ Հայաստանում Միր քարտերով օգտվող կենսաթոշակառուների թիվն ավելի մեծ է, քան Մյուս բանկային համակարգերից օգտվողներինը։ Կենսաթոշակառուներից ոչ բոլորն են, որ կարող են մեկ անկային համակարգից առանց դժվարությունների անցում կատարել այլ բանկային համակարգ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հայտնում է, որ կեսաթոշակառունների այդ խմբին կարող են օգնել։ Կեսաթշակառուն, եթե կդժվարանա արցանստիմով բանկի ընդրում կատարելը, կարող է աշխատանքային ժամերին, աշխատանքային օրերին կարող է զանգել 1-1-4 թերթ գծին եւ մեր օպերատորները կօգնեն արձանց դիմում ներկայացնելու հարցում։ Հայաստանում կենսաթոշակառուներից շատերը, որոնք օգտվում են Mir-ից յուրաքանչյուր ամսվա 25-ին 10% չափով, բայց ոչ ավելի քան 5000 դրամի չափով հետվճար են ստանում։ Հիմա որเปզի այդ կենսաթոշակառուները շարունակեն օգտվել հետվճարից, պետք է փոխեն իրենց բանկը։ Բանկի ընտրության համար կենսաթոշակառուն կարող է դիմում ներկայացնել ինչպես ցանկացած միասնական սոցիալ սությակ, միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային բաժին անձամբ դիմում ներկայացնելու միջոցով, այնպես էլ արցանց համակարգի միջոցով, ընդ որում արցանց համակարգի միջոցով կենսաճ շակ կենսաճ շակ վճարող բազմագերպության ընդրացյան դիմումը կենսաճ շակ առուն կարող է ներկայացնել, եթե կենսաճ շակի վճարումը դադարեցված չէ։ Պետք է քաղաքացին նաև առաջկա կենսաթոշակ ստանալու համար մոտենա նոր բանկ եւ համապատասխան բանկային պայմանագր կնքի ստանա իր քարտը Կենտրոնական բանկը տեղեկություն է տարածել միջվճարային համակարգի աշխատանքի հետ կապված։ Երկրի գլխավոր դրամատոնը հայտնել է, որ Հայաստանի Հանրապետության առևտրային բանկերն ինքնուրույն են որոշում, թե որ վճարային համակարգերի հետ համագործակցել, ելնելով իրենց ռիսկերի կառավարման ռազմավարությունից, այդ թվում՝ ապաժնիջոցների հետ կապված։ Ինչ վերաբերում է հաճախորդների սպասարկմանը ապա առևտրային բանկերը ըստ կենտրոնական բանկի իրենց սպասարկման պայմաններում փոփոխությունների դեպքում պարտավոր են ապաժճ տեղեկացնել իրենց հաճախորդներին։ Մարտի 19-ի հորդառատ Անձրևի ժամանակ նկարահանված կադրերն են։ Անձրևաճրերը հեղեղել էին անցումներն ու բոլոր փողոցները։ Որոշ հատվածներում այնքան, որ շատ մեքենաներ կիսով չափ հայտնվել էին ջրում, իսկ Կորյուն Տերյան Խաչմերուկը վարորդները հատում էին մեքենան վնասելու գնով։ Փաճառը քանդված ասֆալտներ, որի փաճառով վնասվել էր նաև տրոլեբուսը։ Քաղաքապետարանից པར་զաբանում են շինարարությունը, սկսած ընկերությունը, որը պարտավոր էր նախքին տեսքին ^{*} տեսքին բերել փողոցը արդեն ծուգանվել է ինչ անշան խաթել են եղել դրա հետևանքով որոշ apart-ում եղել էր որ դերատար համակրի սա դիք չեն հացել այդքան մедиքանը քիչ ու տղամեն 2023 թվականի փետրվարին Տիգրան Ավինյանը Կարմիր Ջապավեն կտրեց Փակշուկայի դիմաց անկած Գետնածումի բացման արարողության ժամանակ, որի վրա ծախսվել էր 50 միլիոն դրամ։ Եվ հավաստիացված է, ներդրումները, որ իրականացվել են, ժամանակից անցում է կառուցվել ջրահեռացման համակարգով։ Մինչդեռ այս տարի փորձնական կիրառության ժամանակ, երբ որ շատ ուժեղ անձրևներ են տեղացել, ամբողջ Գետնածումը ջրի մեջ էր։ Երևանի քաղաքապետարանից նաև հիշեցրել են, որ ինչպես դրամատակարարման այն ესэл ջրահերածման սպասարկուն իրենց գործառույթը չէ, որ դրա պատասխանատուն Veolia Jour ընկերությունն է։ Այստեղից հրաժարվել էին պատասխանել հարցերին։ Տեսել մեր Երևանյան փոսերը, շատ իսկեսը մնացելա փոսի մեջ։ Չնայած Veolia Jour-ին հազ նվաթա այդ համակարգը որպես շահգործման եւ սպարկակման պարտադիր շրջանակում այդ համակարգը մեկ-մեկ գումից միգես փորձում են քարմածեն խողովակաշարերին, որոնք որ քերապտի դան հնամաշեն։ Աստ մասնագետների մայրի քաղաքի ղեկավար համակարգը մեغ massace love չի գործում։ Խողովակներն ու դիտահորերը դիգմից ու աղփից ժամանակին չեն մաքրվում։ Մինչդեռ ըստ կարքի անձրևատար ցանցը պարտադիր պետք է մաքրել տարին 3 անգամ։ Գառնանը ձնհալից հետո ամրանն ու աշնանը, նայ որ դառա տանձրևներից հետո բնապահպան թերմինը յենոքյանը հիշեցնում է, հի է սղալ կառավարման պատճառով տարիներ առաջ փակվեց գետառը որը քաղաքի սելավհատար հիմնական ուղին էր Երևանին զրկել են գետ ունենալու հնարավորությունից եւ այն massivները որտեղ որ թեկություներ կան դրանք հիմնականում գետերի ջրերի այսպես կուտակման, անձրևների կուտակման աղբյուր են հանդիսանում ջուրը պետք է հոսի եթե ճանապարհ չունի Սայդեր ամենը չէ։ Խորթային տարիներին կառուցված շատ փողոցներ ու անկամ թաղամասեր ունեն Հեղեգատար համակարգ, իսկ եղածների թողտվությունն էլ էի իզորուչ է ապահובել անձրևաջրերի հերրացումը, ասում են բնապահպանն ու հավելում շատ փողոցներ կառուցվել են թեկությամ պայթաշվարկով, որ անձրևաջրերը Հոսեն որևէ զորի ուղությամ։ Իսկ վերջին տարիներին կառուցված նորակառույցները ուղակի փակել են ջրի հոսքի ճանապարը։